Ես իհարկե ներվեր չունեմ, հետևեմ իրանց այդ երբեք էլ չեմ հետևել, կապ չունի այնտեղ ինչա կատարվում, ունենց փոքրիկ կադրը, որ դնում են YouTube-ում եւ այլն նայում եմ կոնկրետ դեպքերի մասին, նայեցի այդ հատվածը եւ այդեղ երբ որ խոսում են սահմանադրական կարգ եւ այլն, սահմանադրական կարգի կոպիտ խախտումը ակնհայտ էր, հա, երբ որ վարողը այնտեղ ինչ էր անունը, հա, Ռուբեն Ռուբինյանը, ինքովա ընդհանրապես, հա, Ռուբեն Ռուբինյանը բան էր անում, ինչա, իրա միլիցեքն են էլի, եկեք արա, սրան տարեք, սրան բերեք, այդ վիճակտա էլի, գեղավարի դենց է, տնավարի, այն բերել, լսրել է զիվորն է, պատգամավորնովա, տշեք էլ է բան ես կոմենքոմ, այդ լկտիությունը, հա, որ քաղաքական ուղի որպես այսօրվա իշխանությունը ընտրել է իրան, հա, նախորդ իշխանությունների ժամանակ մեկ-մեկ որ լինում էր, երբ որ լրագրողներին, բանին նույնպես էլի լկտի ավարի արդեն ես պատասխանում էին, դե ինչ որ բանի մեջ էին էլի տեղավորվում, կարողա ձեր առնեին, իրոնիա լիներ, բան, բայց նման լկտիություն դրսևորել եւ մնալ անպատիժը, անպատասխան, այսօր էլ տեսա, բայց մինչև ստեղ գալես, որ ինքը ասեց, այո, համաձայնա ու ծապ տվեցին, չէ, չեմ տեսել, ծապ տվողների մեջ նույն մարդիկ են, ընդդիմադիրներն էին, ասենք, հա, գիտեք ինչ կա, այն որ ասում եմ, բամփեմ քեզ, հետո բան անեմ էլի, հետո էլ ասեմ, ա, դա, ներողություն բանը, այտենց չի կարելի էլի, չի կարելի նման բաներ ներել, թեկուզ ինքը այդ հայտարարությունը արեց, միգուցե միջազգային ինչ-որ խնդրի հետ կապված ինքը այդ հայտարարությունը արեց, որ այո, Արցախը ուրացող, իրանք Արցախը ուրացել են, Արցախը ուրացողը դավաճան չի, եթերի բարչիկ ասեմ ինչա, բայց իրանք բոլորը հասկացան Արցախը ուրացողը ինչա, ինչի տղայա եւ այլն, այդ ամեն ինչը ոչ թե պետք է այդպես հայտարարություններով, այո, իրանք ուրացել են, այո, իրանք շահոնակեն ուրանալ, իրանք ծախել են Արցախը, ինչ կա դեզ արմանալու, ծախել են Արցախը, այսօր մի ուրիշ տեղ էլի բանը, ես ասեցի, եթե քո վրա կա 5000 եւ ավել, ես կովիդին էլ գումարեք, է, դու պատասխանատու ես, հասկանում, եթե քո վրա այդքան արուն կա, դու արդեն խիղճ մարդկային որևէ հատկություն, ամեն ինչ կորցնում ես, ասենք, ինչքան էլ դու ձևեր թափես, բան, դու գիտես, որ դու արդեն դժողքի են, դժողքում կարցերի ապրանք ես, էլի, ոչ մեն դժողք ես գնալու, դժողքի կարցերն ես գնալու, էլի, այդ արդեն որ դա գիտես, որ գիտես դրանից այն կողմ, ասենք, 5000 հայի սպանությունը իր այդ արյան մեջ թաթախված մարդը, որևէ բարոյական նորմ կպաշտպանի այլևս, նա մեղքերի արդեն էլ տեղ չկա մեղք գործելու, նա ինքը ինչ ուզի անելու է, եւ այդ լկտիությունը, որ այսօր դրսևորում են, հա, իշխանական ուրեմն այդ թևը, այդ իրանց պահվածք այդ խոսալը, ուղղակի ես զարմանում եմ, որ ասենք, այսօր շատ կարճ նայեցի, ուզում եմ գնամ լրիվ նայեմ, տեսնեմ ինչ եղավ, արդյոք թեկուզ ինքը ասեց, որ ընդունումա ծափարեցին, չի կարելի, թե ծափարել, եթե ծափարողները նաև մեր ընդդիմադիր գործիչներն էին, ապա ես չգիտեմ էլի, տղամարդկություն, տղայությունը ուր ա մնում, ինչ ա անում, քեզ գալն բռնեն, քաշեն թևիցը, շպրտեն դուզ, դու պատգամավոր խոսքի զրկեն, թքում են, ինչ ուզում են անում են, հա, ու պատիժ չկա դրա համար, իսկ այդ զինվորները, այդ զինվորական ֆորմայը ով են, չգիտեմ, ՊՊՑ են, ԿԿՑ են, ՑՑ եսիմ, ինչ են, հա, դրանք ընդհանրապես, հա, էլի ծայերը շատ ա դրանց մեջ ամեն տեղ, էլի, այդ դրանք ընդհանրապես մեղսակից են, հասկանում եք, բոլորը, այս դավաճանությունը
Եթե կարծում են մի հոգու վրա ագր, ոչ։ Այսօրվա դատախազները, որ շինձու գործեր են անում, իրանք դավաճան են, իրանք երկիր են, իրանք Արցախը ծախել են, իրանք մեղավոր են 5000 մարդու մահվան մեջ, որտեղ իրանք թաքցրել են, իրանք պաշտպանել են, իրանք սատարել են, իրանք ուրեմն անօրինական ձևով այդ հանցագործներին պահում են միջև այսօր։ Ոստիկաններին ո՞նց են այսօր վերաբերում մարդիկ։ Արդեն իրանց նայում են որպես նույն ձև դավաճանի։ Նույն կերպ դավաճանի, ասեմ ձեզ։ Okay, հա։ Ա ի՞նչ գործ են անում։ Ես մի անգամ ասել եմ, բանում ուրեմն այդ կոնսլագերներում այդ որ մարդկանց տանում վառում են, տանողները կոնսլագերի մի ուրիշ դրանք էլ էին գործանում։ Հա։ Ասենք արդարացումը տեղ որտեղ է։ Պոլիցիաները, որ աշխատում էին ֆաշիստների համար, գործ էին անում, փող էին ստանում, լավ հաց էին ուտում, ով ասեց, որ գործ չէին անում, բայց դրանց ոնց էին կախում, հետո չէ՞ վերջում, նեմեսներին կարողա չկախեին, գերի տանեին, բայց պոլիցիաներին բոլորին կախում էին, չէ՞, այդ է սպասվում բոլորին, վաղ թե ուշ, մի անգամ պետք է դա արվի, օրենքով պետք է դատվեն ու կախվեն, ես ասել եմ, Շուշիում պետք է լինի Նուրնբերգյան դատավարության նման դատավարություն, հայ դատը, պետք է լինի Շուշիում, եւ բոլոր մեղավորները, ում որ գտնեն մեղավոր, այդ 5000 մեր զոհերի, 10000 մեր ընդհանրապես բոլոր այս տարիների այս 18 թվականից այսքան բոլոր զոհերի համար մեղավորների մեր հայրենական հողերը, մեր պատմական հողերը, այսօր ինձ մի տեղ ասում են մի ուրիշ լրագրող ասում է, որ բայց հայը ոնց կար, արա ոնց կարա հայը ասի տեղից են կոմ ադրբեջանա, ոնց կարա հայը որոտանին ուրիշ անուն տա, ադրբեջանական անուն տա, ասենք մի հատ հայ գիտեք, որ նա իմ ասի սարին ու ասի օխ աղնդաղը, կարա դες բան լինի, հիմա ես մարդը ոնց է հայ, պապացուսեք ինձ, որ այդ մարդը հայա, չի կարա հայը դες բան ասի, հայը նույնիսկ չեղած նա Իրանով անում, հայը ասում է Բրիտանիան մենք ենք հայտնաբերել, չէ՞ բանը, ասենք եթե մի հատ այնտեղ գրվում է, որ Բրիտանիայիկերը ռուսները նոր մեծ ձեր էին առնում այդ պատճառով, ինչ որ մի հատ հաղորդում էր Պուչուն, հայը ասում է 500,000 տարի ա ստեղ ենք, մի քիչ կարող է չափազանցնում, այդ է հայի տեսակն, իրականը կա, բայց նույնիսկ մի տեղ էլ այն հայի մեջ այդ արունը նենց է, որ մի տեղ էլ դու կարող ա մի քիչ չափազանցնես, բայց հակառակը ասողը չի կարա հայ լինի, չի կարա նա ազգությամբ գենետիկորեն հայ լինի, եւ բռնի ասենք ուրիշ երկրի ներկայացուցիչները որոտանին որոտան են ասում, լսել եք, իսկ ես սպորտ ասում եմ, բան ինչա, մարդ բարել է դրան մի քիչ շռայլություն էլի ասել, ասում է ադրբեջանական ինչ որ անունն է տալի, ընդունելի է դա, ասենք դա հայ է, ես էլ համաձայն եմ, չի կարա դենց հայ լինի, չկա աշխարհը ես ինձ հայ, եթե ասում է կապ չունի, բնակիչ է, կապ չունի, քաղաքացի է, դրսում է ապրում, ներսում է ապրում, լուսնի վրա է ապրում, այնի հայ չի, ուրեմն նրա մեջ մի բան կա հայի դեմ։ Այնինչ երեկ ենք ունեցավ խորհրդարանում և դրանից առաջ այն ամենը ինչ դեր ունեցել ցերասկեն ժողովում, ապացույցը չէ նրա, որ դե գնացեք համանավարական ճանապարհով, դες կծեցեն, դες քիչեսեն ամբյոնների, թե ինչ պիտի անեն, որ ապացույցը, էլ ինչ պիտի անեն, որ ապացույցը, ասենք այս մարդիկ իշխանությունը զավթել են համանավարությանը դեմ, ազգային ժողովը շրջապակել են, պատանդ են վերցել, ստիպել ասել, եթե ոչ ես, ոչ մեկ չէ, բան, այսինքն իշխանության յուրացում, իշխանության զավթում, այդ հոդվածով մենք դատվում ենք, չէ, բայց իրանք արել են այդ ամեն ինչ, մտել են պետական շենք շինություն, այդ հոդվածով էլ ենք մենք դատվել, այդ էլ իրանք արել են, մենք դատվում ենք, չէ, ասինքն իրանք ինչ անում են, վաղը կարող է գնա բռնաբարի մեկին, բռնեն մեզի բռնաբարության հոդվածով խայտառա կլինենք, հա, ով գիտի այսօր բռնաբարում են իրար, ես էլ չգիտեմ, բայց ասենք ի՞նչ իրանք արել են, մենք այդ հոդվածներով դատվում ենք այսօր մի քանի հոգով, նշանակում է այս մարդիկ, ասինքն մի հատ ռուսերը խոսքը ասում են բեսպրինցիպը, ինչ ուզում են անի համանդրություն, համանդրություն գրողը ջնջողը իրանք են, իրանք են որոշում այդ համանդրությունը, քի դա ինչու դատարանները շրջապատել են այդ համանդրական բաներ, հա, օրենքով, հա, դո համանդրական դատարանը թող գետինը մտնի այսօր, ի՞նչ են դարձրել իրանք, աթոռները շարեն թողեն այնտեղ, համանդրությունը պաշտում, այս ընտրությունները, հա, իբր թե ինքը բան չէր, սենց ընտրությունները, ինքը վարչապետ չէր, 5000 ոստիկանություն պետական բենզինով ինչով գնում էին ընտրության քարոզարշավ էին անում,
Բայց ոստիկանների աշխատավարձը այդ բաները պետական ռեսուրս չէ։ Դա ընտրություն էր, որ համաձայնվեցին այդ ընտրության բաներին, հլը մի տեղ էլ ասում են, դե հիմա ժողովուրդը ընտրեց։ Այդ ընտրություն էր արա։ Տերորիստներով, այդ ոստիկանական տերորիստներով գնում էին բաներին անում, 5000 հոգով գնում էին այս գյուղային գյուղը։ Է, մերոնք էլ խեղճ ու կրակ վախկոտ ժողովուրդ։ Դարենք տենց, մի բան եղեք, դարենք տենց, մտնում են, մենակ քծն են, կապ չունի, գիտես չէ, որ մտնի, վաղը, որ են ապյած վլաս մինայից է եղավ, չէ, այդ մի քծնողները գալու են այդ նորի կոշիկի տակը պաչեն, կարծում եք փոխվելու, այդ նրանց էությունը, նրանք կարծում ես դարնելու են իրական արդար բան, ինչա, արդարության պաշտո։ Այդեղ արդեն ստամոքսի խնդիր ա գալիս, բա ստամոքսի հյութը, ինչով են մտածում ես մարդիկ։ Էն որ ասում են լևոնական, ես ինչական են, ինչական, այդ խմբերը որ լավ ուսումնասիրում ես, հա, սերժական Լևոն, որ այդ խմբերը լավ ուսումնասիրում, կապ չունի այս օրվանները, նայում ես ով որի ժամանակ լավ ապրել, ասենք իրա մոտ բիզնես է, չեն եկել, չեն եղացել, կամ ես իմիջ չի եղել, այդ անունով երթվում են, դա ոչ թե քաղաքականություն, վարած քաղաքականություն են գնահատում եւ այլն եւ այլն, իրանք լավ են ապրել, այսօր գնում ես այրոպորտ, սախ Նիկոլ ընտրողները թռնում են, ընտրել են մեր գլխին պատուած, իրանք թռնում են, գնում են ամերիկաներ, ամերիկայից գրում են, արատե յոլա գնացեք էլի, հա, նոր գնացել է էլ այն բարեր, առաջի բարը սովորելա բան, ինշուրանս, վերվեր, ինչ կարա խապի գծի մատը, ու նստում է գրում է, արա այդ ինչ երգիր, արա դե յոլա գնացեք բան, խաղաղվեք, արա հանդա, ինքը թռել է, ընտրել է, թռել է, այն տատի պապիները է մի ոտը գերեզմանում, որ տան, հա, մեր գլխին որ ասում է, դե ես վատ եմ ապրել, հիմի նենց անեմ, որ դու մերես, ոնց որ վատություն անեմ, ոնց որ անից են իրանց սերունդներին, հասկանում են, իրանց ընտրությունով իրանք անիծել են իրենց սերունդներին, այդ տատի պապիները, բարի տատի, տատի, այդ ի՞նչ տատի, արա, դե անեսքը թողել է իր սերունդներին, գնացել է, վսյո։ Օրվա իշխանության տեսքով, բա կարծում եք այդ 5000-ները, 10000-ները, ասենք իբ հելնումերն էին ողորմած վերցնում, վազելով նույն ժողովուրդը, նույն մի օր եկան դուրս ծեցեցին, սխալվել էին, չէին ասել ում դուրնա, ասում են մանկապարտեզ ու փող են տալի, ասեցի, որ մի քիչ ավել փող տանք, թողես կի, ասեց կնանիքի, մանկապարտեզում փող են տալի, այդ ընտրությունը, ասեց, որ մի քիչ ավել տանք, թողես մնան ընդ կնանիքդ, բա ի՞նչ, հետ նույնը հիմա Նիկոլի համար ա նույն ձևի բան անում, ինչա, վաղը եղավ, ով ուզում ալնի, ով ուզում ալնի, նախկիններից հետ կգան, թե մի նորը կգա, ինքը մեկա պադոշ լզողա, ինքը այդ պատոշը լզելու է, եւ մենք թողել ենք երկրի բախտը այդ մարդկանց, այդ տեսակին, հասկանում եք, այդտեղ տեսակի կռիվ է, ես էս երբ եմ ասել, սա տեսակի կռիվ է, հենց սև ու սպիտակ են ուզում, ինչ ուզում են ասել, տեսակի կռիվ է, երկրի բախտը տվել է ստամոքսով մտածող մարդկանց ձեռը, այդտեղ ով անմզում, երկու հատ լապը կցում են դեմները, երկու հատ ձուկա, երկու հատ խաղողի մթերման, ես իմ բանա, այդ մեջտերից գտնում են շուստրիդերին, գալիս են ասում են, այ քո խաղողը կմթերենք, սրան դավայ հարասուց, տեսեք ոնց են ցերում։ Ճիշտ ասում, բան է, Քոչինյան է թե Քոչարյանը, Քոչինյանը մեղավոր, չի՞, Քոչինյանը էլ է մեղավորը, նրանց առաջով ա եղել, Արամ Մանուկյանը, որ հանրապետությունը, մեղավոր ա այսօր, որ թանգացրել են, ինքը մեռելուց Արամ Մանուկյանը գրել է 2021 թվականին կարտոլի գինը կսարքեք 400, ու էդի դրել է այսօր կատարել, ախր, տեսեք, այդ նրանց հարցել չի կար, այդ տեսակին հարցել էլ չի կար, ես էլ Երևան Թուդեյնա, հա, որտեղից են գնում գտնում էլ, չի կարելի դրանց հարց տալ, հարթակ մի տվեք, ահ, շատ լավ գործ են անում, նայում ես այդ աղջիկա, բան ոնց է կարում էլ ինքը դիմանա, չէ, մանալեց, ես ինչ եմ, ասում եմ, այդ Անժելային, Իրան, մեկին, մյուսին, վաղը մյուսօր պետք է արժանի, ուրեմն, գնահատել, որ Անժելան, որ ես պահում է, ես քան ժամանակ պահում է, չի թողում մեռնեն, ամեն ինչի մասին ես բացում է, ամեն ինչով համաձայն չեմ ես Անժելային, բայց գալիս եմ, ինչի, որովհետև պահում է այս մարդը, ասենք ես նույն տեղը նստում են մարդիկ, որոնց հետ գաղափարապես ես լրիվ հակառակ ուղություններով են,
բայց խնդրում եմ, այ եթե նայում են ինձ արմենիաթը դեից, շատ եմ հարգում այդ իրանց այդ բանը, դուխը բառը վախում ես ասես այ մոտ, այնքան բարգավաճ դուխ ինչ բարբը փչացրել են, այդ բարերը վախենում ես արտասան ես, լուսավոր, հա, շատ մութ սենյակա, մութով չկա, չէ՞ լե, դե ասենք մութ հասկանանք լուսավոր, տես, չէ, այդ աղջկան է ուզում դիմեք, կամ այդ, հա, թե կուզ, չի կարելի իրանց հարց տալ, չի կարելի իրանց հարթակ տալ, այդ հարթակը նայում է իրան նման, այդ դեբիլը, որ խոսում է, հա, այդ րոպեին մի քանի հատ դեբիլ, որ իրանք վախում էին խոսայ, որ ասում է, ասեց, ես էլ գիտեմ վաղը ասեմ, ինչ ասեմ, ես Արարատը մերը չի, այդ համ ասեմ, բախի ես ինձ էլ տելևիզորով ցույց կտան, կզանգեմ Ամերիկա, երեխեքս կնայեն, հա, բա անպայման, բա էդի ոստե երեխա չի պայի, սա թրցնում են իրանց, այսօր ազգային ուժեր կան, որոնց բոլորի երեխեքը բանակ չեն ծարել, թռած են, ես տեղից թռած են, իմ կինի մետ կրիվ ասում են, նենց անես Արշակ, որ իմ տղեն Արցախում ծառայի, որտև այսօր վաղ կա, որ չի կարանալու Արցախում ծառայի Հայաստանի քաղաքացի, իմ կինի մետ այսօր կրիվ անում, ասում են, նենց անես, որ իմ տղես Արցախում ծառայի, ոչ թե ուրիշի կնանի կինի ման ասում են, տես ուր ես կթրցնում հնել, Ամերիկա, Ռուսաստան, Աֆրիկա ուղարկի թող էթա բան գազանանոցում կեղտ մաքրի, մենակ թե չծարայի Հայաստանի բանակ, ու դրանք այսօր ազգային ուժերի ներկայացուցիչներ են իբր թե բան, ոնց կարաս դու ազգային ուժ ներկայացնես, այ տղա, տղեկի թրծրել ես, ընտանիքներդ ոչ մեկից դե չի, այդ գիտեք ինչ կասեն, այնքան ամեն ինչը խառը է իրար, և այդ ամեն ինչի լրատվամիջոցները մեծ մեղք ունեն, չէր կարելի այդ կեղտը, չէր կարելի այդ այդ այլասերվածությունը բան, այդ ամեն ինչի մասին ընդհանրապես պետք է չխոսել, սովետը այդ մի լավ բան ուներ, այդ ցենզուրան սովետի, այսօր ցենզուրան սովետից վատն է, ասեմ ձեզ, բայց այդ այլանդակությունները թողում են, լուրջ բաները չեն թողում, տեսեք Facebook-ում երեք ինչ-որ պատվաստման դեմ հենց այդ ֆիրմայի, որը որ պատվաստանյութը պատրաստել է, գլխավոր մասնագետն էր, բայց ինչա թե մի հատ բաներ ասել, որ այդ գլոբալ բանից դուրս էր, ինչա, Facebook-ը արգելեց, արգելափակեց, հա, որ չկարենամ տեսնեմ բան, մա ես մասնագետ չեմ, չգիտեմ դրա ճիշտ ու սխալը, ես անձամբ իմ բան ունեմ, կարծիք ունեմ, բայց ուզում եմ ասել, տեսեք, մասնագետ է խոսում, ես չեմ խոսում, Պողոսը, Պետրոսը չի խոսում, արգելափակում, այսինքն այսօր ցենզուրան աշխարհում շատ ավելի խիստ է, բայց ոչ այլասերության և այլ մնացած բաների, դրա համար մենք իրավ չունենք իրանց հարթակ դրամատը, մի խոսացրեք տենցերին, դրանից ինչ է փոխվում, ջնջեք վրա դարեք դրած, մի դրվեք դրանց հարթակ, երկիրը փչացավ դրանից, ցավը տանեմ, հասկացի ճիշտ բան եմ ասում, մտածող մարդկանց հարցրեք, մի գնացեք այդ ժեղ կոչվածին հարցրեք, ժեղ են որ ասում, հենց են չեն այդ բառը օրին է, այն ասում են նեղանում են, չի կարելի, եւ որ մարդը ասում է, որ դրանց էր ռադար եք թոգնան, եթե մարդ իրա կարծիկը արտահայտելուց վախենում ա, այդ մարդ ուրեմը ոչ իլա, ինչ վախենում ա արտահայտի, ոչ իլա, մի հարցրի, մի տվեք հարտակ, այդ մարդկանց հարտակ մի տրամադրեք, որտեղ նորից եմ ասում, այդ վատը, որ լսում ա մի ուրիշ իրա նմանը, և տեսնում ա, որ անպատժելի ա, այսօր դու կարաս հայկական գյուղը ասես, որ դա միշտ թուրքական ա եղել, միշտ է բառը իմաստը հասկանում եք, չէ, միշտ, հավերջ, անընդհատ, երբևէ, ոնց ասեմ, ինքը ասում է, սա միշտ, ու այդ մոմենտին այդ միկրոֆոնը չեն կողում աշկե ու ասում, որ այդ տղա ջան, այդ միշտ է քո խղճուկ շխմախ կյանքի որ ընթացքի մասին ես խոսում, ասենք, որ դու ասում ես միշտ, այդ միշտը երբ ա եղել, մի քանի անգամ արդեն ես հարցը բարձրացրեցի, ու ոչ մեկ չի ասում, ասենք, ասում են, իհա, ոնց, բան, ասում ա գնում ա, այն մյուսը, որ վախենում ա խոսը, դրանք հայ չեն, դրանք այդ բոշա ցեղերն են, որ սենց հալցվեցին, խառվեցին, ցեղախմբեր են, նույնիսկ ազգեր էլ չեն, սենց լցվեց իր համար հայկը կոչվի, վաղ իր պասպորտում, որ ասում ա, անձնագրում չգրվի Հայաստան, ինչ կգրեն, ինչ կանեն, իրան չի հետաքրում, իրանց հետաքրում ա իր աթոռը, ասում եմ աթոռը, թու, գնացի հայտի բանի վրա, որ ասում ա ինքը մենակ իրա, ողորմած Ֆրունզին ինչ լավ էր դա արտասան,
իրան ինձ տամոքսն է հետաքրում։ Մեկ է գիտեք ինչ կա, ինքը ուզում է խելոք հերևա, ինքը կյանքում վերջի գիրքը, որ կարդացել է երրորդ դասարանի մայրենի, չգիտեմ ընդեմ, մի հատ ինչ-որ գիրք է, ու ինքը ուզում է խելոք հերևա, խելոք հերևալով ինքը մի այնպես ապուշություն է ասում, ու այն մնացած անգրագետները, ամբեից չտարբերով, որ տեսնում են, ասում են, մենք էլ ունենք խոսքի, մենք էլ կարանք ասենք։ Այս խոսքի իրավունք բոլորը ունեն, բայց տեսեք, դուք պատկերացրու եք սովետական մեդիայում ինչ որ այն տրակտորիստներին բանով, որ նույնիսկ գնում էին խոսացնում էին, հանգած որ մի էշություն էր դուրս տալի, նա երբեք եթեր դուրս չէր գալ։ Գիտեք, այն ժամանակ տուպոյ անգրագետ մարդիկ չկային, լիքն էին։ Վատ բաների մասին այդքան չէին խոսում։ Դուք այսօր հլը բաց եք, ասես նորությունները բացում ենք ու պահով։ Եթե մի քիչ կանքից թույլ լինես, գնում ես ուղի բալկոնից ներքև։ Շատ վտանգավոր է Հայաստանն առանց Արցախի ապագա չունի թեզը։ Գեննպատակը Հայաստանն է, ոչ թե Արցախը։ Խնդիրը չի կարող է տարածքը Հայաստանին է։ Խնդիրը չի կարող գնալ այդ տարածքը Հայաստանին է համարելու։ Խնդիրը պետք է գնա այդ մարդիկ Ադրբեջանի ներսում վտանգված են, թե ոչ։ Էդի Ալիևն ասել։ Իգին Խաչատյան նովա է, ընդհանրապես ով է։ Դե որ ՀՀՇ, всё ասեցի պատասխանը։ Հիմա կպատասխան, պատասխանավորը։ Դուք ասեք է։ Պատասխանը ասեցիք, դե հիմա սաղել ՀՀՇ-ն էլի կարող է սրանք ուրիշ է։ ՀՀՇ-ն է հետ եկել։ Իրանք միշտ էլ դեն ասեն, ի՞նչ եք ուզում։ Այդ շարժման տղեկ գնացին կրվեցին, այն ժամանակ կապ չուներ էլ, քեզի ՀՀՇ-ին ասում, ՊՊՉ-ին ասում, ի՞նչ էին ասում։ Կարող գնալ կրվեիր։ Ըստե մնացածներս դրանց պետք էր աթորի գալ, վլաստի գալ։ Մեկը ստադիոն խլի, մեկը ես իմ ինչ խլի, սենց խլեցին, ամեն մեկը մի գործարան, մի բան իրանցով արեցին, ու տը պրծավ իրանց հայրենասիրություն։ Մնացածը հիմա ուզում եք Ղարաբաղը հանձնեք, ուզել ինչ եք ուզում։ Ես կտոր լավն է, Սյունիքի ուր եք ուզում գնալ։ Ուզում եք սենց մի 5 կիլոմետրանոց գծով Վրաստանի մեջով սենց ճամփա միջև Վրաստանը, այսինքն իրանց համար ի՞նչ հայրենիք, իր զավոդին, իր բանին ի՞նչ, լափամանի բանին չի կպտել, ի՞նչ ուզում է երկից հանձնել։ Ասեցիք ՀՀՇ-ը պատասխան տվեցիք, ինքը այդ տեսակն է, իրանք այն ժամանակ էլ ուզեցին հանձնել, դրա համար էլ այսօր ի՞նչ օր է, դրա համար էլ ազգենի խփեցին, որտեղ ուզում էին հանձնեին, ազգենը չթողես, չներեցին։ Հիմա ես չգիտեմ իրանցից որ մեկը, բայց հաստատ մատները խառն էր։ Երեք վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը Գերբան Նազարյանին է հակադարձում, հա աթեիստ են, հարցեր կա։ Սա ևս համար մեկ ամբողջ այսպիսի հայտարարություն է անում իշխանության ներկայացուցիչը։ Եհա Վաղնել մյուսը գասի, հա կյանքի խոսք եմ, հա Եհովայի դուժած եմ, հիմա էլ վկա չեն, դուժած են, չէ փողես, չես կանեմ Վաղնից, հա Եհովայի ուժածներից եմ, հա չի գիտեմ ընդե 86-ական եմ, ես իմ ինչ եմ, ինչ ուզենք ասեն, էլ որ ասում ենք առաջի քրիստոնյա, առաքելական և այն, ախր արշակներից որ մեկն է մնացել, որ ինչն է մնացել, որ այսօր երեք մեկ ինձ հարցում է մշակութային, մեր մտավոր մշակութային գործիչ, ով, ով, շոումենին բերում ենք, ասում ենք մշակութային գործիչ, արդեն երկու հատ բանում հի-հի, հա-հա, ինչ-որ տգլոր բանով նկարվել է, դառնում է մշակութային, հայտնի է, վսով մշակութային գործիչ է, բերենք, պանթեոնում թաղենք, եւ այլ, եւ այլ, ախր ինձ ամեն ինչ խառնվել իրար, այսօր այն արդեն թացը չորից ոչ ջոկելան, ոնց որ մածուն ու սմետան իրար խառնես, հետո ասես ջոկի արի, մածուն նուրա, սմետան նուրա, կլնի, չի լի։ Իհարկե լեկտույց, ոչ մեն լեկտույցան, ամենաթողության, բեսպրիծելի և ամենակարևորը, անպատժելիության, այսինքն եթե թուրքը ասեր սրանից 4 տարի առաջ, մի հատ թուրք գար Երևանում կանգներ ու հայտարարեր ասել, Որոտան, ի՞նչ բառ է, Որոտան ի՞նչ, Էյվազլի, հա, ասել, որ Որոտանը Էյվազլինը տեղից են կոմել Ադրբեջան, այդ թուրքին ի՞նչ կանեիք, ի՞նչ կանեին, ասեք, իսկ այսօր կանգնում են, ասում են, և դա անպատիժա մնում, և դրա համար էլ ամենը թողություն է, ի՞նչ ուզենք ասեն, վաղ ուզենք ասեն Երևանի անունը փոխում ենք Երիվան,
որտեվ ադրբեջանական 1973 թվականի էշիշ քարտեզում գրած է Երևան։ Այդ քարտեզն էլ գաղտնի են բանարել տպել 73 թվին, որտեվ սովետն է չեր ընդունի Երևան անունը։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն այսօր այդ Ալիևը, որ նստում էր գրքեր էր մթում գրում, դե պարզ է ինքը չէր գրում, իր համար գրում էին ադրբեջանի պատմություն, բան, սրանք էտ են կարդում։ Սրանք էտ են կարդում։ Տես ուզում էին գնային հրապարակում, բանը բացեին, ինչա։ Այդ տակը, որ քանդեցին մի երկու հատ ինչ-որ մուսուլմանական ոճի, ինչ-որ բաներ են, շինությունները են տեսել, գնանք շուտ, բացենք թանգարան սարքենք, արա Երևանի թողել եք, կարմիր բլուրը թողել եք, այ, դե արի բերանս ինչա գալի, դու գնաք այդ երկու հատ ոչլոտի գոմերը, որը տեղ եկել են ժամանակին, գրավել են, ասենք երկու հատ էլ գոմ են սարքե, ասենք թե երկու հատ էլ գոմ են սարքե, գնաք բացեք, հա, հետ եք ուզում ցույց տա, ախելե ինչ պիտի անեն, չեմ ճոգում, ինչ պիտի անեն, պտիստե դաճեն, գրեն թուրք, գրեն եսի միջ, որ մարդիկ իրանց տեսնեն, իմ անեն, որ ինչ ուզում անեն, մարդիկ չեն հավատալու։ Հիմի, որ գնա դրանցից մեկը, վաղը ազգային ժողովում գա նստի, գլխին գրած, ես թուրք եմ, հարցեր, չէ, հարցեր, այսօր ասեց ես աթեիստ եմ, հարցեր ունեք արա, վաղ նկասի թուրք եմ արա, հարցեր ունեք, ու իրոք հարցտվող չի լինելու, ասեն ինչա, մարդ չի կարելի, օրենք է, չէ անել, թուրք, որ ասում ես թուրքը թշնամի ա, բան, դատում են, էլ ինչ անեն, էլ ոնց անեն, էլ ինչ անեն, որ իմանակ իրանք ով են, ասենք չեմ անում էլ ինչ կարան անեն, երևի Ալիևը, որ ասի ես թուրք եմ, այդքան արդեն չհավատամ, ես ինչքան որ ստեղ եմ տենում այդ թուրքերին, էլ ինչ պիտի անեն, բացատրեք ինձ, ասենք դրանից ավելի ինչ պիտի անի մարդը, որ հասկանաս, որ ինքը հայատյաց է, որ հասկանաս, որ ինքը ուղղակի կատարում է օտար ուժերի խնդիրը, Հայաստանն առանց հայերի ծրագիրը իրականացվում է շատ արագ թափով։ Հայերն էլ բանի համար խելքները իրան չի, որ ասում է արտագաղթելու համար։ Այսօր, եթե ուզենան Հայաստանը վերացնեն, երեք ամսով հայտարարել, որ Շենգեն վիզա պետք չի։ Կանելու են, դա էլ են անելու, հիշեք խոսքս։ Այդի հետ էլ կբացեն ես այդ հիվանդությունը բանը, իրանց նպատակին կհաստեն ես պատվաստումները, այդ բանը, միլիարդները կաշխատեն, հետո կբացեն։ Բայց ասում եմ, երեք ամիս, ասեն Շենգեն վիզա պետք չի, բոլորը կարան գնան Եվրոպա, ուր ուզում է, մանավանդ Ամերիկան երեք ամսով սահմանները բացի հայերի համար, կապչուն է Ինդոնեզիան բացի, որ ասես, մեկ էլ կտենակ, որ սենց այդ բանով ինչա, լաստերի վրա ոտով կհաստեն միջև Սևծով, ընդեի սենց լաստերով, այս սենց անելով կգնան բան, որտեղ որ իրանց ընդունում են առանց վիզա, ունդեից կասեն հայրենիքը սիրեմ, մերնեմ, մերնել են ետքը մի անգամ Վարամ Սահակյանը լավ բաները, ոզիները ասեն, մերնել է ետքը, դիակս տարեք Հայաստան, մերնել է ետքը բայց, բա 30 տարի Արցախը ազատագրված, այդ հայրենիք, հայրենիք գորացողները չեկան Արցախում ապրեն, ես Երևանցի տղա թողեցի գնացի Արցախ, որտեղ Արցախ ոչ մեկ չէր գնում, մենակ ասում են հողերը, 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 կարծում եք վաղը, որ Արևմտյան Հայաստանը ազատագրեին, այդ բոլոր հայերս ես թողելու են գալու են հրեաների նման լցվելու են այդտեղ, հա, տենց բաներ էլ լինելու, չէր էլ լինելու։ Չարաբաստիկ կապիտուլյացիայի ստորագրման օրը մոտենում են նոյեմբերի 9-ին, ըստ հրապարակումների, ըստ օդում կապված ուղերի, նոր փաստաթուղթի հնարավոր ստորագրումը նախատեսվում, ինչ կարող է տեղի ունենալ։ Ես իմ զանգեք Լեդի Գագան կիմանը, հլուրջ եմ ասում, այդ սիմվոլիկաները այս օրը ասեն, եկի տալիս ենք ամեն օր, ինչ տարբերություն, նոյեմբերի 9-ին, թե այս օր, տալիս ենք, այս օր ենք մի բան տվել, վաղնել ենք մի բան տալու, միջև նոյեմբերի 9-ին ենք բան են տալու, այդ սիմվոլիկաները Լեդի Գագաներով, իրանցով, Ալիևով, այս անմեղսունակներով, բանով պայմանավորվում են, ասենք դրոշի օրն է, պետք է մի հատ էլ նվեր անեն, ոնց են բաները օլիգարխները իրար այդ օրերին նվեր անում, չէ, դրանց այսօր Ալիև ջանը քեզ ինչ եմ այսօր ուղարկում, ասաց ցավը տանեմ, այդ վիճակն է իրանց մոտ, այդ գլոբալիստական այդ բաներում, մակարդակներում զանգում են Գագային, մի հատ երկ գրի, մի հատ ընդեղ նոյեմբերի 9-ը, բայց այս անգամ արդեն 21 թվով մի բան, մի հատ շոր հակի, Փարաջանովից մի հատ
գլխադի, գլխիդ եւ այլն եւ այլն։ Ուզում ասեմ, հիմի սպասում ենք, թե նոյեմբերի 9-ին ինչ անելու, որ հետո գամստի ասեմ, վայ, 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 սենց եղավ, հա։ Այսօր պետք է անենք, երեք պետք է անենք, մի տարի առաջ պետք է արածը լենք, պրծածը լենք ես ամենից։ Գրում ենք համադրական ուղով եւ այլն, չէ՞։ Պետք է արվի, ուշացել ենք, որ ինձ ասում են 100-ամյակին եղերնի հարցեցին, որ չեք կարծում, որ մենք ուշացնում ենք ժամը, ասացի, ոչ չէ, 99 տարի ուշացել ենք։ 99 տարի սպասել ենք, որ 100-ամյակ նշենք եղերնի։ Հա հիմա է դա, հիմա մի տարին, այկ ող տարի կլնի երկու տարին, հետո երեք տարին, չորս տարին, հետո 100-ամյակին սենց կնստեն մեր թորները, ծորները, ասեն տենց երկիր կար Հայաստան, եթե սենց թողենք գնա, լուրջ եմ ասում, կնստենք ասեն մի հատ երկիր կար այն ժամանակ, իմ պապս էլ գնում էր, տենց խոսում էր, բան, գործ ա պետք անել, գործ, էլ ինչ անեմ, նորից հրաժարվեմ ես սա խոսալուց, բայց չի, մեկ երկու անհատով, երեք, չորս, տաս, 20 անհատով չի լինելու, գործողություն պետք ա արվի, պետք ա երկիրը, օր-օրի, այսօր, հիմա ստե ես նստած խոսում եմ, ընդել մի դավադիր ծրագիր իրականացումը Հայաստան առանց հայերի ծրագրից, այդ ա ծրագիրը, Հայաստան առանց հայերի, Սյունիքը կտան, ինչ կտան, ինչ չեն տա, Հայաստանը որպես սուբյեկտ, առանց հայերի, Հայաստանը շատ են սիրում, չորրորդ անգամ կրկնեմ եթերում, որ ասում են ինքը Հայաստանը սիրում է, Հայաստանը բոլորը սիրում են, բայց առանց հայերի, Ալիևի ուշքը գնում է Հայաստանի համար, Էրդողանը խփտվում է Հայաստանի համար, լուրջ եմ ասում, որ ինձ ասում են, դե մի ասա էլի, ասենք, որ ասում են, այս մարդը, ասենք, արմատներով չէ, հայ չի, չգիտեմ էլի, մի քիչ մտածեք էլի, հերթական Իսրայելի փեսանա, այս այնա, չէ, ասում, բայց ինքը սիրում է Հայաստանը, ի՞նչ չի սիրում Հայաստանը, տենց մարդ կա Անգլիայի թագուին գժվում է Հայաստանի համար, դրա համար ամեն ինչ անում է, որ վերցնեն այս երկիրը մեր ձեռից, Հայաստանը բոլորն են սիրել, Աթաթուրքից բռնած, Թայլատ Փաշայից, բոլորը, բայց չսիրեին կվերցնեին մեր Հայաստանը, այսօր մենք խոսալուց մեկնու մեկս օգտագործում ենք Արևմտյան Հայաստան, հա հազարից մեկ, չէ, բայց մենք ընդհանրապես Թուրքիա բառը պետք է օգտագործենք, պետք է ասենք Արևմտյան Հայաստան, Արևմտյան, այս երկրի անունը պետք է փոխեին, այս ժամանակ հլը երբ ենք առաջարկել, մենք գիտեք, որ սա պետք է կոչվեր Արևելյան Հայաստանի Հանրապետություն, որ իմանային, որ սա ոնց են հիմա իրանք ընդեղ դնում, ես իմ հյուսիսային, թե հարավային Զանգեզուր եւ այլն եւ այլն, ուզում են փոխեն, չէ՞, բայց իրանք մեզից առաջ են գնում ամեն ինչով, որտեղ մենք էշիական ջրում քնած, խաղս մթերեմ, ձուգնս բռնեմ, էլ ինչ կան դե։ Ես չգիտեմ, իրան արսեք, ինչի՞ չեք կարծում։ Որտեղ է։ Բարի թռիչք հետ վերադարձ, ես չեմ, ինչ, իրա գործառույթը ով բաբշե ինչի ստեղծեցին, ոնց ստեղծեցին այս համակարգում, ինչն է աշխատում, ինչը չի աշխատում, մի քիչ ինձ այդքան անհասկանալի է այդ ամեն ինչը, ինչ գո, ինչ, ասենք ինչ իրավունք ունի ինքը անի, իրա իրավունքը, հա ինչ ունի, Հայաստանի պետական սահմանների պահպանը, դեռ նրանք ոչ մի բան չունի, բայց ամեն մի թուղթը դիտում։ Բա ինչ են, դա, բա ինչ, հա, դեռ թե մի հատ պեչատ դնեն ընդ, բարձր է ստորագրությունը։ Հա, այդ ավելորդ բանա։ Հա, ինչ ասեմ, ասենք, եթե պաշտոն ես տալի ոչ մի լիազորություն չունի, մենակ պետի ստորագրի, չստորագրեն անցնելու, հանդեջ տենց հա չէ բաները, ստորագրի, չստորագրի անցնում է եւ այլն։ Լավ է դիպ, են ոնց է ինք ասում է, ծառերը պիտի արմատախիլ անեն, այս ամբողջ ես սեծ է ես գործակալական, այսենց պիտի արմատախիլ անենք, հանենք, վարենք, կարիճին ոնց ես վարում, որ կարիճը էլ չգա հոտից, այդ հոտը աշխարհով մեկ տարածի, որ սայնց հետո Հայաստանը այդ մտադրությունով ոտ դնող, այդ են, որ գնում են Լոնդոններ, որին նայում ես Լոնդոնում ասովորի, որին նայում ես բանում աշխատել աստե ենտեղ, այդ դուրսը գնացած եկաստերը, որ գնում են ընդեղ վերբով կայնելում, գայս են ես երկիրը սիրելով կանդելու, Հայաստանը սիրում են, հա,
այդ դրանց պետք է ստեղ չտրվի, պետք է օրենք լինի։ Չտրվի այդ հնարավորությունը։ Որ մեկի նայում ես, պատգատովկեն անցել է Եվրոպա, Եվրոպան ինչ արեց, երբ որ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը համագործակցելով ԻԳԻԼ-ի, հա, համաշխարհային տերրորիստական օրգանիզացիայի, Պակիստանի, Ադրբեջանի, Իսրայելի եւ բոլորը միասին հարցակվեցին մի հատ փոքր փոքր ու սկսեցին կոտորել, մորթել։ Ինչ արեց, ինչ արեց միջազգային, ասենք այդ UN կոչված, դրանց օֆիսը բավական պիտի տշենք դրանց տեղից դուրս։ Միսկի խումբը ինչ արեց, 30 տարի մեզ ասեց պուպուշ, ոման խաղ, խաղալուծումը ալտերնատիվ չունի։ Երբ որ Ադրբեջանը հարցակվեց, Միսկի խումբը ինչ արեց, կանգնացրեց, 44 օր կոտորեցին, մորթեցին հողերը, բանը, ասենք էլ ու՞մ էր պետք, որ այսօր ասում են Միսկի խումբը վերադառնանք, Միսկի խումբը ապացուցեց իր կարողությունը կանգնեցնել կամ թույլ չտալ տեղի ունեն այդ արհավիրքը, չկարողացան, չէ՞։ Մենք պիտի անենք, աղջիկ ջան, մենք եթե ուժեղ չենք, այն օրը ասեցի, եթե քո չկզես, քովերից ոչ մեկ չի թռնի, ասի հավալա, պիտի կզես, որ վերովը թռնեն, կանգնա ժամանակ, վերովը մի հատ աննորմալ նեգր կարող է կանգնա թռնի բասկետբոլիստ, ուրիշ ոչ մեկ։ Ինչ ստորագրեն, ինչ ստորագրեն, այսօր մեր հողի վրա վարդեն իսում պոստ են դնում, մեր ճանապարհ, այսօր մեր երեկ գնում եմ վայոս ձոր, էն իմ վայնի մեքենայով, իմ երկիրի մեջ երեխեքս հետս են, ես մտածում եմ այս մեքենան դե ճանաչված է, կարող է այսօր գնամ Երասք ու ճակատից խփեն այդ Պավարոտի վրա, որ 200 մետրի վրա են, այս վերջերս ում խփել են, պատասխան ստացել են, ասենք ինչ ա եղել այդ ադրբեջանցիներին կամ ադրբեջանի ընդհանրապես, այս որ խփել են վերջերս, տրակտորիստին խփին, ինչ որ բան, այն ժամանակ գոնե գիտեին, մի հոգի խփում են, 10 հոգի խփում էինք, հաստատ խփում էինք, անպայման չէր այդ մասին հայտարարվել, բայց գնում էին մեր սպեսնազի տղեկը, զինվոր էին խփում, գնում էին 10 հոգի խփում, ես ինքս մասնակցել եմ օպերացիայի, որի ժամանակ 21 հոգի ջջխեցին, 3 հոգին որ Թալիշում բանում դե 30-ով խփեցին, սպանեցին, 21 հոգի գնացին ջջխեցին, 21 հոգի հիացես թաղման օրը, հենց իրանց թաղման ժամին, վիզոնն էլ նկարել եմ, գցել եմ այն ժամանակ համացած, իսկ հիմա խփեն, պիտի ասեն, վայ, ադրբեջանցիների երաս խումբ կրակեցին, հայ ընտանիքի վրա, ու անցներ գնա, չէ, ոչ մի բան, ոչ մի բան, այդ մարդիկ դեմ էլ բան է, ինչա, ամենաթողությունը ինչ ուզեն կանեն, դու քո երկրի մեջ վախենում ես, ես այսօր Գորիս Ղափան չեմ կարա գնամ, իրանց կողմից փնտրվում եմ, չէ, ասենք, դու պատերազմը կանգնացնի, մեկ էլ տենա, ասենք, իբ մենակ ես չեմ ընդե, Վովանա, Չախալյանա, Մյուսնա, քանի օգու, ում իրանք ուզում են, դնում են բանը ռոզիկի մեջ, գնանք էլ մեր երկրի մեջ մենք չենք կարող ազատ տեղաշարժվենք, դուք հասկանում եք դրանից այն կողմ ինչ պիտի անեն, դեսի երկիր չկա ուրեմն, ես մտածում եմ, որ ճանապարհով գնամ, իմ երկրի մեջ չեմ ասում ուրիշի, այն ժամանակ գնում էինք դիրքեր մեր վրա կրակում էին, հարձակվում էին, ընդունելի էր դիրքեր, էլի ընդունելի չէր, բայց հասկանում էինք, հասկանում ես, որ դա դիրքը, այնտեղ դիվերսիա էր ելնում, քանի անգամ են կրակել մեր մեքենայի վրա, այդ մի անգամ են նկարանի, հող մի անգամ չեն կրակել, քանի անգամ այդ մեքենայի վրա կրակել են, դիվերսանտ ա եղել, ինչ ա եղել, բայց այնտեղ դիրքերում էինք, հիմա մեր երկրի ներսում տեղափոխվելուց մենք պետք է հաշվարկ անենք, որտեղով գնամ, որ չընկնեմ ադրբեջանցու ձեր, դրանից այն կողմ, ինչ պիտի ստորագրեն, երկիրը տվել են ադրբեջանցի գայշնիկը կանգնացնում հայ, հայ բարոդի կանգնում է, դու գալում ավացում է, մանաթով կմուծես, ասենք դրանից այն կողմ ինչ անեն, ես ուզում եմ հասկանամ, ասենք էլ ինչ պիտի անեն, որ մենք հասկանանք, որ երկիրը տալիս է, ու արդեն մեծ մասը տվել է, արմատախիլը պետք անել, ինչ պետք անել, տվողներին պետք է արմատախիլ անել, այս իշխանությունը պիտի հեռացնել, ուրիշ ձև չկա, պիտի հեռացնել բոլոր ամեն գնով, պետք է հեռացվի, ուզում են մի հատ էլ հոդված գրեք վերես, ես ասում եմ, Արցախը ուրացողին ասում է դավաճան, ոչ, Արցախը հանձնողին, այդ երեխեքին սպանողին, այդ
երկրի հողերը, մեր գյուղերը ադրբեջանական անուններով, դրանք բոլորին պետք է հեռացնել, դրանք թշնամիներ են արդեն, դավաճան չեն, դավաճան պետք է քեզից լինեն, դրանք մերը չեն, մենք բերել ենք օտաներին, դել ենք մեզ իշխանությունը, զարմանում ենք ինչի, ինչ են տալիս, հլա ադրբեջանում թե մի հատ կարգին հայ բերեին դնեն, տես ոնց են բանը տալիս մեզ, Լենքորանով, բանով, միջև Բաքու, չէ դայց ուրա մեզը տենց բա միշտ մեզ են դրել են պարսի, եսի։ Եվ ինչպես դուք արդեն նշեցիք, այո, իշխանության զարգում է, այդպիսի հոդված են վերայի մասնավորել պարսը ձերդը։ Աջան նման են, իմց թոտան են, գնդակար են, իզնով հարցան, երկիրը վարյա գնում, ինքան չնչին հարց է դի։ Ինչ ուզում են անեն։ Ասենք թե 10 հոգու էլ տարան գնդակարեցին կամ այդքան երեխա սպանել են, ես բիզա արդեն բան մարդ եմ միջա 50 սանց մարդ եմ, բիզա չեմ իհարկե, բայց 50 սանց եմ, իմ հոդված կտան թե բան, կարծում եք Տիգրան Չոբանյանն է նստած հիմա մտածում այն դժողքի բանով անցած տղեն, մտածում է այդ մասին, որ մեզ վայ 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 դատելու են բան, լավ է այդ մյուս կրվի ժամանակ, որ ավելի վատ է լինելու, եւ այդ կրվը չի լինելու Մարտակերտում կամ բանում, ստեղ է լինելու, մենք կնենք ապահով բանտի մեջ, ամենաապահով տեղը, տեսակ են երկու թուրքին, ինչ ապահով, Շուշին, սաղ վարի տվեցին, են երկու թուրքը, որ Շուշիում են, զենց հակտված թշերը կարմիր գնացին, երեխա սպանաստուր, դե ամենաապահով տեղում են, Շուշի բերդում, որ կրիվը սկսեց երկու իրեք տեղ ապահովնելու, ազգային ժողովի շենքը, եթե ընդեղ կլնեն այս սովրա իշխանավորները, կառավարության շենքը ոնց էր Արցախում, մի հատ ռուբլ գավ, դե թող ընդեղ լներ են կառավարությունը, որը որ ընդեղ պետք է լիներ իրականում, տեսեք առաջինը ռուբլը որտեղ էր ընկնում, դե թող ընդեղ լներ են այն տղեկը, այն իսկական գեներալներն ու բանը, տեսեք ընդեղ ոնց էր 10 հատ ռումբ առաջին ընկնում, միջև կռիվ սկսելը, բայց կարծում եք ինչի՞ չէին խփում այդ շենքին, խփեին խայտառակը նեն այդ գործը, գործ Շուշին չհանձնեին, չէին խփում, որ Շուշին հանձնեն, որտեղ Շուշի հանձնողները ընդեղ էին նստած, ասենք դա ակնհայտ չի, ոնց կարող այդ մի հատ գյուղացու տուն տրակացվի, բան ընդեղ չգիտեմ, այն ատամնաբուժի բանը այդքան ռումբեր են գնի, և իշխանության շենքի վրա ոչ, որտև իրանց թանգ մարդիկ ընդեղ էի, իրանց այդ պայմանավորված մարդիկ ուրեմն ընդեղ էի, ես տես եզակացության եմ գալի, ուզում եք գնդակար եք ինձի, և դրա համար, որպիսի ապացուցվի, որտև իմ ասածը ապացուց չի, ոչ էլ բանա, պետք է անպայման, անպայման դատավարություն լինի, և այդ ամեն ինչը օրենքի սահմաններում բացահայտվի, բայց դրանից հետո իրոք պետք է բոլորին մեղավոր ճանաչելուց հետո, ովքեր որ մեղավոր են, Սամասուդը ճիշտ չի, դրանից հետո պետք է իրաց ասել եմ, կցեն հունուտի կիրճը, իրաց լեզով ասած ջդրդուզ, հապի տանեն ջդրդուզ, ոնց է նժդեր է տարել մի 200 հոգու, պի տանեն ու լցնեն, շնորհակալություն, ինչի համար։